Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Ադրբեջանի ՊՆ տարածած հաղորդագրությունն այն մասին, թե ուլիսի 3-ի լույս 4-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի իրաձգային զինատեսակներից կերակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանը տեղեկացրել է, որ վայր է դնում պատգամավորական մանդատը, նա նշել է, որ պատճառները քաղաքական և մարտավարական են։ Ինչ այդ հիշեցնենք, մանդատը վայր է դրել նաև պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը։ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը այցելել է Ասկերանի շրջանի Դահրավ համայնք, ծանոթացել 100 տուն Արցախում նախագծի ընթացիկ աշխատանքներին։ Հարությունյանն այցելել է նաև վերջերս շահագործման հանձնված Հիլիսի ջրամբար, որը ռոքովի է դարձրել ավելի քան 300 հեկտար հողատարածք։ Հարությունյանը նաև հայտնել է, որ մեկ այլ ծրագրով Սովետ արխիվ ռոքման համակարգի կառուցման արդյունքում շրջանի ավելի քան 2000 հեկտար հողատարածք ռոքման ջուր կունենա։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը և վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ են հղել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին Միացյալ Նահանգների ազգային տոնի անկախության օրվա առիթով։ Հայաստանը ժամանել Հնդկաստանի ԱԳՆ արևմտյան ուղղության քարտուղար Սանջայ Վերման։ Հայաստանի ԱԳՆ-ում մեկնարկել է նրա հանդիպումը արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ։ Մալթայում անցկացված առաջնության ժամանակ բասկետբոլի Հայաստանի ազգային հավաքականը դարձել է Եվրոպայի փոքր երկրների առաջնության չեմպիոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը և մի խումբ այլ պաշտոնյաներ ներկա են եղել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի թվով 89-րդ շրջանավարտների ավարտական երեկոյին։ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը արճակել է Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելու ուղեկիցը։ Ժառանգություն կուսակցության հիմնադիր Ռաֆի Օվանիսյանը քաղաքացիական հրավեր է ուղարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նա Փաշինյանին հրավիրել է Եռաբլուրում ծնկաչոք աղոթելու։ Օվանիսյանը դա անվանել է համակաղակացու վերջին ճիքեր խղճի հաշտեցում պեղելու, հայոց պատմագրության աղետաբեր ընթացքը շտկելու, հայրենիքին հաջորդ զինվորին սպառնացող բախտորոշ բռնահարվածը շեղելու համար։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Տրասը հայտարարել է, որ Լոնդոնը մտադիր է առաջատար դառնալ Ուկրաինայի հետ պատերազմյան տնտեսության վերականգնման գործում։ Հաջորդ տարի Մեծ Բրիտանիայում կանցկացվի կոնֆերանս նվիրված Ուկրաինայի վերակառուցմանը։